ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ծիծեռնակաբերդ IT-ի ամենասկզբում պատասխանեց լրագրողների հարցերին։ Անդրադարձավ նախ օրվա խորհրդին, ապա պատասխանեց ներքաղաքական հրատապահ հարցերին։ Արարատ ցեմենտ վարչապետի հետ հանդիպում, տնտեսություն եւ այլն։ 104 տարի է բոլորիս նպատակը մեկն է, հիմնական այցեքորը, որ ասենք թե 1.5 միլիոն մեր հայրենակիցների, ասենք թե ջարդ եղել է, որ իհապացույց ամբողջ աշխարհին, որը բարձրաձայնում եւ տեսնում եք, որ օր-օրի ավելի մեծ հնչեղություն է ստանում եւ արդեն մարդիկ տեսնելով, ընդունելով եւ հույսով, որ կար ժամանակում արդեն մեր բոլորի նպատակ իրականություն կդառնա, ոչ թե մենք պետք է միշտ սկանք, այլ իրոք ամբողջ աշխարհին ապացուցենք մեր նպատակը հասնելու համար, որ այդ վճռագործությունը վերջ տրվի, որ ամեն մարդ իմանա դրան պետք է պատասխանատու լինի։ Դա հիմնական մեր բոլորի նպատակը եւ ասեմ այսօր աշխարհում եք տեսնում ենք, որ օր-օրի այդ ճանաչումը, այդ հնչեղությունը իհարկե գալիս է ճիշտ աշխատանքից, մեր հայրենակիցներից, ովքեր ամեն մեկ իր աշխատանքն է կատարում ամբողջ աշխարհում։ Պարոն Ծառուկյան, պատգամավոր Հայկ Գևորգյանը, որը ձեզ հետ տեսակը բանավեճի մեջ մտավ, արացեմենտը գնելու գնի հետ կապված, ուղղակի բանավեճի չի մտել, ինքը իր, այո, իր տեսակետն է հայտնել, եւ ես դրա համար ասացի, որպես Ծառուկյան, եթե այդպես լինի, ես դա նվեր եմ տալիս։ Դուք տեսակ, որ Մելքումյանը ներկայացեց ցած փաստաթղթերով, լիարժեք ներկայացրել։ Հարցս կիսատ մնաց, ինքը ազատության եթերում ասել էր, որ ԲՀԿ-ն կամ պետք է քաղաքականությամբ զբաղվի կամ բիզնեսով։ Ուրեմն ինքը շատ փոքր մարդ է, ինքը իր լրագրողական թողնա լրագրողությամբ զբաղվի, ես ուզում եմ ասել, որ ամբողջ աշխարհում հաջողակ քաղաքական գործիչները դա սեփականատերեր են։ Բերլուսկոնին, Տրամփ, եւ չեմ ուզում ավելի անդրադառնալ, մարդիկ պետք է միլիարժեք հասկանան, ինչ են ասում, եւ դա ինչ է նշանակում, ես չակերտները չեմ ուզում բացել։ Ասում եմ, ամբողջ աշխարհում հաջողակ, հաջողված քաղաքական գործիչներից Բերլուսկոնին եւ Տրամփը բոլորդ էլ գիտեք, եւ ել չեմ ուզում անդրադառնամ հետ։ Բայց իշխանտոտ ասում եք լրագրող է, չէ՞, որ ձեր խմբակցության այսպես ամենա հայտնի ամենակարկառուն պատգամավորը Նարա Զորադյանը եղել է լրագրող։ Իսկ այսպես ուզում եք ՀՊ-ին ասել հասարակ լրագրող է, բայց չէ՞ որ ձեր Հա, բայց հասկանալի է, բայց մեր հա Նայրաս, ես չեմ թերակ, աղջիկ ջան, եթե միայն լրագրող լինի ամբողջ խորհրդանը, ես քեզ նորից եմ ասում, մատ պետք է լինի, որ հասկանա տնտեսությունից, կազմակերպելուց, հիմնական ինչ է պետք, ինչ անհրաժեշտ է այսօր մեր ժողովրդի, ինչից պետք է սկսեն, այսօր բոլորն էլ սպասում են, ուզում են լավ ապրեն, իրենց ասենք թե կյանքի բարիքներից օգտվեն, բայց այսօր միայն փնովելով կամ ասենք այսօր մենք քննարկում ենք ցեմենտի կամ ասենք կլինկերի հարցը, կամ ասում են այստեղ շահերի բախումը, դու Ծառուկյանի ելույթը լսել եք, ես ասեմ ձեր ցավը տանեմ, հանրությանը ներկայացեք ձեր մտած, մենք համաձայն ենք, որոշողը դուք եք, պատասխանատուն դուք եք, այդտեղ ոչ մի շահերի ասենք թե բախում չի կարել։ Վարչապետի հետ հանդիպում եք ունեցել ներդրումների համար, ինչ որ միասնական, այո, կազմակերպենք բոլոր հարցերը, ինչ որ մենք քննարկել ենք, բոլորը լուծում աստացել։ Վարչապետը հիմնականում ասում է, որ հարցով, որ ինչ որ բողոք կասել, բողոք կդիմում են, պետք է գնան ստուգեն, գնան նա, եւ դա միանշանակ մենք կողմ ենք։ Հիմնական խնդիրը վարչապետին ճիշտ պետք է ներկայացվի։ Ամբողջ երկրի ներքին, արտաքին, տնտեսական, քաղաքական, սոցիալական խնդիրները ներկայացնելը պետք է լիարժեք վարչապետին ճիշտ մասնակիցները ճիշտ ներկայացնեն, որ վարչապետը կարողանա որոշում կայացնել։ Դե չէ, ամեն ինչը վարչապետի վրա գցելով ինչ ճիշտ հասկացեք, մի ամբողջ պետություն այսքան խնդիրներն են խնդիրներով, ով ինչ անի, մեկը վարչապետը, չէ՞ պետք է պատասխանա։ Հիմա գործանը Հայկ Գևորգյանին նվիրաբերելու հիմքեր չեք տեսնում այսպես, այսինքն ձեր խոսքը։ Եղբայր ջան, ես նորից ես ասացի, փաստաթուղթը Մելքումյանը ներկայացել է, դա ոչ թե 200,000, այլ դա ասենք թե չեմ իմանում քանի միլիոն է եղել, դեր ավելին է եղել։ 200,000-ը եղել է, ովքեր այդ բոլոր պարտքերը կփակեն, որ կտրել են եւ հասանքները, եւ գազը, եւ ասենք թե ցեմենտի մանավանդ Արամ Սարգսյանի դուրս գալուց հետո գործանը բավական անմիջական վիճակում է կայացել, 2 տարի մնացել է առանց ասենք թե ես իմ ովա կառավարը, դրա համար բոլորը գնացեք նայեք, ես նոր եմ ասում, եղել են գործաներ, որ այդ գնով թող գնան դրա հետևից, ոչ թե ինչ որ այսօր մենք հարց ենք քննարկում, նրանք չգիտեն ինչ ասեն, ասում են 200,000, ես էլ ասեմ 200,000 ես նվեր եմ տալի, եթե չէ, ուրեմն այդ շանտաժի համար, տարածելու համար մարդը պարտավոր է հերոստանկերությամբ ներողություն խնդրել, հարգելի ցելերագրոնը Շվեյցարիան եկել էր 35 միլիոն դոլար ներդնելու համար, 300,000 տվել էր ուսումնասիրել էր, ուսումնասիրելուց հետո այդ մարդը
գնաց եւ այդ 3 հարազան էլ պետությունը տվեց։ Քանդված, ավիրված, ասեմ մանավանդ Արամ Սարգսյանից հետո գործանը լրի բանի պետ չէր։ Որը լիարժեք ասենք այդ մարդը չդրեց այդ ներդրումը չդրեց։ Մենք այդքան պատկերը փակել ենք, այդքան ներդրում ենք արել, այդքան ասենք թե ամեն ինչը փակել ենք, մարդ չի կարել այդքան ասենք։ Սարգսյանը ինչ ասում է, ճիշտ է ասում։ Դու գնացեք Սարգսյանին հարցեք, իսկ մնացածը ես ինչ որ ասում եմ իմ ասածներին տեր եմ եւ ասենք թե հիմնական խնդիրը, որ այսօր մենք ինչ որ ես ասել եմ, դա պատրաստ եմ իմ ասածներին տեր եւ ով որ հայտարարումա, թեկուզ այդ падգամավորը որ ասում։ Իրական այդ падգամավորը իրական կյանքում մի բան արելա, գոնե հասկանումա ոնց կարելի $1000 աշխատել, կամ որ չի աշխատատեղ բացելա, կան իմ կոլեկտիվը, կան ներդրումները, կան փաստաթղթերը, կան։ Դե տեսեք դուք լրագրողների մոտ ասացիք որ բայց աչիկյան, այսօր գիտես սա քորա։ Նիկոլ Փաշինյանից գոհ եք, բայց իշխանությունից դժգոհ եք, որտեվ թիմակիցների նկատմամբ եք թերահավատ, երբ որ հանդիպեցիք Փաշինյանին, այ խորհուրդներ տվեցիք, ինչ ասացիք։ Ուրեմն ոչ թե խորհուրդներ, պարոն վարչապետին, հիմնական խնդիրը ես նորից եմ ասում, այսօր ամեն մի պատասխանատու ամեն ոլորտի պետք է լիարժեք ինքը զգա տվյալ ոլորտի ոնց ասեմ առավելությունը, արդյունավետությունը, որ ասենք տվյալ ոլորտի պատասխանատուն լիարժեք ինչ որ մի բան փոխեց մարդկանց կյանքում, առօրյայում, հասկանալի է, բայց այսօր այս 1 տարի է որևէցե մեկի կյանքում կան փոփոխություններ, ոչ չեմ ասում փոփոխություն չկա, բայց տնտեսական, սոցիալական փոփոխություն չկա, իսկ հիմնական խնդիրը նորից մարդիկ պատրաստվում արտագաղթ։ Դա մեկ տարում հնարավոր է։ 1 տարում 3 ամսում էլ նա որ աղջիկ ջան, կարևորը հիմնական սկզբունքը մոտեցումը, ոնց որ սեփականատերը կարա ինչ որ ծրագիր կազմի, որ ինչ դնի, որտեղ դրա դիմաց ինչ է ստանալու։ Մարդիկ միայն այսօր ասենք թե ճարտար խոսալու համար արդյունավետ քայլեր պետք է լինեն, ինչ է մի հատ փուճուր երկիր ունենք, ինչ 2 միլիոն բնակչություն ունենք, ինչ է եղել դրան, ասենք թե այսօր ամենալավ հողերը մենք ունենք, ամենալավ տարածքում մենք ենք, որ կարողանանք եւ SNG-ի համար եւ Իմիրատների համար այսքան հողատարածքներ ոչ մեկ չունենք։ Ասես նախկին իշխանության Բարսաշան Պաշտոնյաները հողատարածքները կոպեկներով սեփականացրել են։ Ուրեմն ինչքան էլ որ սեփականացրել են, այսօր ես քեզ ասում եմ, անծայրածիր մոտավորապես 60%-ը չի մշակվում։ Դուք պետք է բարի լինեք։ Մի հատ գնաք շրջեք գյուղերում, ձեր ցավը տանեմ։ Մենակ Ծառուկյանին տեսնելով վազելով գալծե։ Հələ մի հատ գնաք գյուղը, ես եղել եմ 3 գյուղերում։ Մարդիկ հողերը չեն մշակել։ Հողերը ես վերցրել եմ այդ բամբակի մշակման համար մոտավորապես 1000 հեկտար եւ կան այնտեղ շատ քանի 1000 հեկտարներ։ Ասենք թե պայմանավորել ենք հեկտարը 80,000 դրամով վերցնենք, փորձնական մի հատ մշակենք, կլինի, որ ասենք թե դա սպիտակ ոսկին է, բոլոր ժողովրդին ասենք թե կտրամադրենք, սերմ էլ կտրամադրենք, սայլ արկան էլ կտրամադրենք, որ իրանք կարողանան ցանեն, ջրեն, վերեն, մենք էլ գումարը տանք վերցնենք, պետք է աշխատեն։ Իսկ ամենակարևորը ես ձեզ նորից եմ ասում, խնդրեմ շրջեք գյուղերով, սենցեք ցանկացած տեղ, ցանկացած թոշակառուի, ծառայողի, ուսանողի հարցեք։ Մարդիկ բոլորն էլ սպասում են։ Խմբակցությունը ազգային ժողովում պաշտպանում էր Արարատ ցեմենտի շահերը, այստեղ շահերը։ Ուրեմն այնտեղ շահերի պաշտպանություն չի եղել, եղել է աշխատողների շահերը, որ դուք էլ չհասկանալով կարդում ես, ասում ես։ Մենք ասել ենք այսօր հիմնական խնդիրը, որ հենց այդ աշխատողներն իմանան, որ մեր համար միևնույնն է ինչ օրենք կընդունեն։ Կարևոր այդ ընդունողը հենց ասենք թե հանձնաժողովն է։ Այնտեղ շահերի բախում, եթե դու նայես մեր ելույթներում, եթե մի հատ խնդիր կա շահի պաշտպանելու, կարող եք ասել։ Մեր համար միևնույնն է, կարևորը ժողովուրդը կոլեկտիվ իմանա, որ դա ոչ թե ասենք թե սեփականատիրոջ կառավարիչի ցանկությունը, այլ դա պետության որոշումն է, որ իրենք որոշել են այդպես, թող իրենք էլ պատը։ Ես կարայի չգնայի էլ, որտեվ ես հանձնել եմ ասենք թե կառավարման։ Ժողովուրդը 3 օր անձրևի տակ ավտոբուսների մեջ քնելով ասեմ, ժողովուրդ ջան, գնացեք անձրևի տակ, մի կայնեք։ Եվ էլի ես կարայի չգնա, բայց հարգելով իմ կոլեկտիվին, իմ ժողովրդին գնացեմ։ Երևի հանդիպումը դուք տեսել եք։ Դրանից մեկն ասած մեր վարչապետի դեմ են մեզ հանել, տարուկեն ձեր անդրադառնալու։ Եղբայր ջան, ես քեզ նորից եմ ասում, ես այնտեղ ասացի, եթե որևիցե մեկը ասի, որ ասեմ փողոց փակեք, ես գործից կերաստեմ տրոլում։ Այդ շանտաժները մուտիլով գեք, արդեն անցյալ թեմա են, եւ այնտեղ ոչ թե միայն իմ կոլեկտիվն էր, մոտ 30%-ը այն նախազները եկել էին, ինչ որ ուզում էին սպասեն, բայց տեսան, որ ոչ մի բան էլ չկա։ Ծառուկյանը ոնց էր ժողովրդին ընդունել, եկավ, զրուցեց, պայմանավորեցին, ասեց գնացին։ Այդ ինչ որ ասում եմ, նախանց մուտիլովչիկները, որը կես ասում եմ, կես իմ գործանից չի եղել, ինչ որ 17 թվականին պասպորտ են վերցրել, 17 թիվը, ինչ կապ ունի ծառուկյան հետ, կամ ինչ կապ ունի ասենք թե վաղվա ցեմենտի քննարկման հետ։ Շնորհակալություն։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին հարակից ճանապարով Գագիկ Ծառուկյանը քայլեց դեպի անմար կրակի մոտ տանող ճանապարհ, որտեղ նրան էին սպասում թիմակիցներն ու բազմաթիվ քաղաքացիներ։ Գրգո
Ծիծեռնակաբերդում Գագիկ Ծառուկյանը մի քանի անգամ հարցազրույց տվեց, անդրադարձավ բազմաթիվ հարցերի։ Գիտեք ինչ պետք է անել, հա, ցանցրան ճանաչման, դատապարտման, հատուցման հետ կապված արդյոք իշխանության քայլերը բավարարել։ Ուրեմն այստեղ ոչ թե միայն իշխանության քայլերը, այսօր մեր ամբողջ ազգի հայության, սփյուռքահայության դա խնդիրն է, որը իրոք մարդիկ աշխատում են եւ հիմա նկատել է, որ օր-օրի տարբեր երկրներում իհարկե այդ ներկայացում եւ ճանաչում են ընդունում եւ մենք արդեն վստահ ենք տեսնելով այդ շարժը, որ ասենք թե համաշխարհային ոնց որ ճանաչում ընդանալու համար հիմա Ամերիկայում արդեն 49-րդ նահանգը, որը մնացել է, նաեւ նույնպես ճանաչում է Ֆրանսիան, որ ասենք թե ապրիլի 24-ը ճանաչեց իրոք ՍԿՕ ցեղասպանության, հայ ցեղասպանության օրը, դատը նկատել է Իտալիան եւ այդ շարժը կա, ու ինձ թվում է, որ արդեն կար ժամանակում վերջնականապես մեր այդ հիմնական վիշտը, սուքը, որ կա, ոչ թե միայն պետք է մենք սկանք, այլ պետք է այդ հիմնական զգանք, որ մենք մեր նպատակին հասել ենք, որ վերջ դրվի դրան ամբողջ աշխարհում եք, որ մարդիկ դա արդեն կամաց-կամաց ընկալում են եւ որ մենք կարողանում ենք ճիշտ ներկայացնել ոչ թե միայն իշխանություն, այլ ամբողջ մեր ազգի, մեր ժողովրդի դա խնդիրն է, նպատակն է, որ դա ճանաչումը ստանան եւ վճռագործները դա պատժվեն, որ դա չկրկնվի ամբողջ աշխարհում։ Արդարությունը հիվանդանում է, բայց չի մահանում։ Ցեղասպանության ճանաչման ուղղությամբ անհրաժեշտ քայլերին անդրադառնալով ասաց Գագիկ Ծառուկյանը. Դուք եք զգում, որ արդեն կարճ ժամանակ է մնացել, որ Թուրքիան այդ իր պատասխանը վճռագործության տա ամբողջ աշխարհի առաջ եւ որ դա էլ ոչ մի ազգ այդ ցեղասպանությունը չզգա։ Մենք նկատել ենք, որ ամեն տարի ապրիլի 24-ը տեսնում ենք, որ մարդիկ լիարժեք իրոք սկալով այդ վիշտը ապրելով, որ ուզում են անպայման մեր ասենք թե այդ խնդիրը, ցեղասպանության խնդիրը բարձրացնեն, որ միջազգային ճանաչում ունենա, որ դա ոչ մի երկում դա չկրկնվի։ Եվ որ պարագայում արդեն Հայաստանի հետ հաշվի կնստեն, այսինքն պետք է որոշակի պայմաններ Հայաստան։ Դե պայմանները հիմնական, եթե ճանաչում ունեցավ, արդեն լիարժեք միջազգային ճանաչում բոլորը ընդունեցին, որ մենք կարողացանք ներկայացնել, որտեղ մենք երկարացնում ենք, բոլորն ընդունում են։ Արդարությունը, ասենք, հիվանդանում է, բայց չի մանում։ Լիարժեք, քանի տարի անց հիմա ավելի շատ է քննարկում եւ ասենք թե համարյա որտեղ ներկայացնում ենք այդ պետության խորհրդաները ճանաչում ընդունում են եւ ճանաչում։ Պարոն Ծառկան, ինչպեսի երկպետքներով, նախապայմաններով պետք է լինեն այդ բանակցությունները ճանաչումը, թե պարզապես առանց նախապայմանների պետք է ճանաչեն եւ ամեն ինչ էլ պետք է լինի, տարածքներ, վնասներն էլ, լիարժեք հենց այնպես չի, ասենք 1.5 միլիոն հայություն, որ ինչ որ իրենց քմաճուկով կամ ասենք զավթելով ուղատարածները, դա պատասխան ամենա, ոնց ասեմ, որ մեր սրտով լինի, որ նրանք պետք է պատասխանեն եւ տարածքային, եւ ֆինանսական, եւ բարոյական ամեն հարցով։ Ծառկան, բավ ազգային ժողովի տնտեսական հարցերով հանձնաժողովում քննարկվելու է նորից ցեմենտի եւ գլինկերի հետ։ Բայց իմ ցանկալի, եթե դուք բոլորը դեպի ձևավորվում։ Թող ձևավորի, բայց իմ ցանկալի, որ ես ասել եմ, որը ընդունում են, իմ համար ցանկալի է։ Միայն ես ուզում եմ, որ բարձրացնեմ, ոչ թե ասեն Ծառուկյանի շահերն են պաշտպանում, Ծառուկյանի համար են գարել։ Ծառուկյանի համար արածը տեսակ, որ մենք դեմքը վերարկեցինք։ Հիմնական խնդիրը պատասխանատուն, ասենք այսօր հանձնաժողովն է, խորհրդարանն է, որը ներկայացնի, որ ժողովրդն էլ իմանա ոչ թե դա Ծառուկյանն է, այլ համապատասխան այսօրվա օրենքն է, իշխանությունն է։ Դե չի ասում են շահերի բախում, եթե որսի մեկը տեսնի, որ Ծառուկյանը ես իմ դոշացած է շահի բախում, ես չէլ ասեմ, մեն էլ այն զերտալի, են էլ այն զերտալի, ես իմ ժողովրդի համար, որ կանգնել են անձրևի տակ, ես գնացել եմ, ասել եմ ձեր ցավը տանեմ, կարայի չգայի, բայց ես եկել եմ, ես ձեր կողքին եմ, միշտ ասել եմ, միշտ էլ իմացեք։ Հիմա ուզում են խառնեն, ալիքներ պղտորեն, ինչ որ տարբեր բաներ խոսալով, մարդը երբեք մաթեմատին չի տվել, մի հատ ծառջի տնգե, այսօր խոսում են ներդրումից կամ եսիմ ինչից, այսօր մեր ազգը աշխատող ազգ է, ու մնացել ենք 2 միլիոն, որ կալի մի հատ մեծ կոլեկտիվ է, ըստ ոլորտների, ըստ մասնագետների, ովքեր այդ ոլորտը տիրապետում են, արդյունավետ աշխատել են, պատկերացնում են ինչ կարելի է, այդ բոլորը կարելի է 3 ամսում ռելսերի վրա դնել եւ լիարժեք ամեն ոլորտը արդյունավետ լինի։ Հիմա դուք բոլորդ հիշում եք, սպորտը Ծառուկյանը որ վերցեց, քանի տարի մեդալներ չկար։ Վերցեց, հետո աշխատանքները կատարեցինք, ձևավորեցինք, թեկուզ էլի շատ բան կսկա սպորտում անելու, որ ամեն գյուղում մենք ունենանք դպրոց, չունենք։ Մենք բայց կազմակերպել ենք, հնարություն ենք տվել եւ հիմա բոլոր մրցաշարերին, գիտեք որ աշխարհի Եվրոպա օլիմպիական խաղերին մենք մեդալները բերում ենք, այսքան քիչ լինելով, այնպես որ աննարի ոչինչ չկա։ Բայց քանի տարի դուք տնտեսության մեջ եք, բիզնեսով եք զբաղվում, չի հաջողվում դնել ռելսերի վրա նաեւ տնտեսությունը ձեր տիրապետած ոլորտներ։ Ես ուրեմն իմ տիրապետած ոլորտները բոլորը ռելսերի վրա են եւ ամենաբարձր մակարդակի վրա են, ինչ քանդված, ավիրված, ինչ որ վերցել եմ, զարգացել եմ, ծաղկացել եմ, ես ամենաբարձունքի վրա են կանգնած։ Պարոն Ծառկան, ինչ անենք։
Բախում չկա, հա։ Լարվել են ձեր հարաբերությունները պարոն Փաշինյանի հետ, որքանով են այդ հավաստի։ Ուրեմն բոլորի ուզածը, ես այսօր մի քիչ ավելի անկեղծ ասեմ, բոլորի ուզածը դա է, որ մեր հարաբերությունները վատանան, բայց ի վնասի դրանց դա չեն վատանալու, ասեմ քեզ, որտեղ այսօր սաղել են, կուսակցություններ են բացում, ես իմ շարժի մեջ են, ինչ որ հանգիստ ուղիղ տնտեսությունը զարգանա, ասեմ, այդպեսի բան չկա, չի էլ կարա լինի։ Ասա։ Հանդիպան ժամանակ ինչ է քնարկել բացի ցեմենտի հարցը։ Շատ կառուցողական, ներդրումային, այո, որ ասենք թե մենք ուզում ենք առաջարկում ենք հիմնական խնդիրը վարչապետին ճիշտ պետք է ներկայացնեն։ Իսկ այդ ճիշտ ներկայացողները պատասխան են տալու։ Այսօր հիմնական խնդիրը վարչապետը ներքին, արտաքին, տնտեսական, քաղաքական, սոցիալական այդ խնդիրները պետք է ներկայացնեն վարչապետի ուզածը ինչա, որ երկիրը լավ լինի, հզորանա, զարգանա, շարժ լինի։ Իր ուզածը դա է, ոչ կարող պատահի նա վատ ուզի։ Բայց մաս գնացեք հարցը տվեք, տվել ոլորտի պատասխանատուներով, ոլորտով զբաղվում են մարդիկ, պետք է հիմնականում ոնց է, մի տարի եղավ, արդյունք չտվեց, մարդիկ տեղը պետք է զիջի։ Հիմա ըստ ոլորտներով, որ պատասխանատու է վարչապետի մոտ, վարչապետը պետք է դրանց փոխի, որ լիարժեք արդյունավետ այդ աշխատանքը։ Արցախում զորամասին կառուցում, ինչ փուլում է։ Ինչ ասեց։ Վարչապետը համաձայնեց ձեր տեսակետների, ձեր տեսականների։ Վարչապետը բոլորին լսում է, վերջը ինքը ոնց մտածում է, այնպես էլ անելու է, ինքնա որտեվ ինքնա պատասխանատու ամբողջ ժողովրդի առաջ։ Համաձայնվել եմ աշխարհի լավագույն համալսարաններից մեկը, այո, ու խնդիր ունեմ, որ չեմ կարողանում հիմա վճարման հասկա, այո, ցանկանում եմ վերադառնալ եւ Հայաստանի համար աշխատել։ Որեմաց ինչ որ պետք է գումար կփոխանցեն բարեգործականից, որ դու ընդունվել ես, մենք քեզ աջակցենք, շատ ուրախ ենք, որ մեր երիտասարդությունը համարվաճան։ Պարզարության Արցախում զորամասի կառուցում։ Հիմա քանի որ այնտեղ շատ լարված է, դու գիտեք իրավիճակ, այնտեղ պետք է տեղը հատկացնեն, հələ տեղի հատկացում չի եղել։ ԲՀԿ նախագահի հետ շփվելու ցանկություն հայտնեցին հատուկ ապրիլի 24-ի միջոցառումներին մասնակցելու նպատակով Հայաստան ժամանած Իրաքի Քրդստանի քրդերը։ Նրանք նշում են, որ հայերն ու քրդերն ունեն պատմական ողբերգության միանման հիշողություններ։ Մենք ինքներս նույնպես անցել ենք այդ գենոցիդի միջով, մենք չենք մոռանում եւ 88-ական թվականներից, 80-ականներից սկսված մեր ազգը տարբեր ժամանակահատվածներում ենթարկվել է կոտորածի եւ մենք ինքներս էլ մաս ենք կազմում այդ գենոցիդին։ Հասա որ խորհրդանում հիմա մենք քուրդ պատգամավորել ունենք, որ իրենց հարցերը բարձրացող որպես ազգի փոքրամասնություն այդ հնարավորությունը տրված է, խորհրդանում կա քուրդ պատգամավոր։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։